Շնորհակալություն։ Լիլիթ Մինասյանը հանել է ելույթը, ես արտահերթ ելույթով հանդես կգամ։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ անդրադառնալ պարոն Օհանյան, ձեր ելույթի մի որոշ դրվագի։ Դուք փորձ կատարեցիք երկու բան անել։ Նախ ուզում եք ռազմաքաղաքական ղեկավարությանը զատել բանակից, հետո բանակը սարքել զոհ, հետո փորձ կատարեցիք խոսել այն մասին, թե իբր մենք ամեն ինչ բարդում ենք բանակի վրա, 44-օրյայի մենք բանակի վրա չենք բարդում ամեն ինչ, մենք ձեր վրա ենք բարդում, ինչում որ դուք մեղավոր եք։ Ուրեմն դուք հանդիսացել եք այն պաշտպանության նախարարը, ով որ սպառնալիքներ է հնչեցրել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ մարտի 1-ից հետո, ուղեղը մթագնած մի ղեկավարի հրամանով, ով Հայաստանում արտակարգ դրություն էր մտցրել, գրախոսում էր բոլոր թերթերը, կարելի ասել փակվել էին բոլոր թերթերը, միակ նույնիսկ օնլայն ռեսուրսներն էին փակվել, մարդիկ որպեսզի տեղեկությանը ծանոթանային, իմանային ինչ է կատարվում, քանի հոգի է սպանվել ի վերջո հրապարակում, իրենց հարազատներից քանիսն են բանտերում գտնվում, որովհետև հարյուրավորներին տարել էիք և խմբային դատերի արդյունքում լցրել էիք զնդանները, որպեսզի նրանք ազատ խոսքի իրավունք չունենային։ Դուք որպես պաշտպանության նախարար եթերում սպառնում էիք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, դուք բանակի ողնաշարն էիք կոտրում այդ օրերին։ Դուք լցրել էիք Հայաստանը, Հայաստանի քաղաքները, պոստերը, այդ գայիների պոստերը, բերել էիք ծանր տեխնիկա էիք կանգնացրել, դուք 5 հոգի կանգառներում հավաքվող քաղաքացիների վրա Կալաշնիկով ավտոմատով զինված մեր ժամկետային զինծառայողներին էիք ուղղորդում, որպեսզի նրանց չթողեն 5 հոգով զրուցեն խաղաղ։ Ես այդ ժամանակ մասնակցել եմ բոլոր ցույցերին և գործողություններին, ինձ չեք կարող խաբել։ Դուք չեք կարող Հայաստանի Հանրապետության բանակի մասին հոգ տանել, լինելով պաշտպանության նախարար և բանակը դնելով այդպիսի քաղաքական ճղճիմ վիճակում, մեր զինվորներին լցնելով փողոցները։ Դուք չեք կարող դա անել։ Մարտի 1-ին, մարտի 1-ից հետո ձեր հայտարարություններն եմ ես հիշում։ Ինչ վերաբերում է բանակը բարդել բանակի վրա, ոչ մեկ բանակի վրա ոչ մի բան չի բարդում։ Ոչ մեկ բանակի վրա ոչ մի բան չի բարդում։ Այն ռազմաքաղաքական ղեկավարությունը, փող, գեներալները, այդ թվում նաև ձեր նախարարության ժամանակվա նշանակված, այն թալանչիները, ովքեր բանակի հաշվին հարստացել են, այն մարդիկ, ովքեր պատասխանատու են Հայաստանում ռազմարդյունաբերության տոտալ ջախջախման կամ ընդհանրապես չկայացման համար։ Այդ մարդիկ են այդ մեղավորները, հասկանում եք։ Եվ նրանք, այո, պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Բայց այդ բոլոր գործերը դրա մասին են, այդ խոսակցությունները դրա մասին են։ Հայաստանի անկախ պատմության մեջ բազմաթիվ հնարավորություններ են կորսվել։ Եվ դուք ավելի լավ է դրա մասին խոսեք։ Այնպիսի տպավորություն, ոնց որ դուք բոլորովին նոր եկել եք, մեզ դատավոր եք այստեղ հանդես գալիս։ Դուք Արցախում եք եղել ռազմաքաղաքական ղեկավարություն, Հայաստանում եք եղել տասնյակ տարիներ։ Դուք էս վերջերս եք ձեր պաշտոնը կորցրել ընդամենը։ Դուք ոչ մի բան համար պատասխանատու չեք։ Այն ժամանակ, երբ որ մի անգամ էլ եմ սրա մասին ասել, ուզում եմ թարմացնեմ, էլի, երբ որ հակառակորդի բանակը ամենաժամանակակից տեխնոլոգիաներով էր զինվում, անօդաչուներով էր զինվում, երբ որ քառօրյա պատերազմում բերեցին, փորձարկեցին, բայց ժամանակ մենք էինք գոռում, աղաղակում, իհարկե ոչ ուղիղ հանրային եթերներում, բայց այդ ինֆորմացիաները տվել ենք, շփվել ենք, ասել ենք այդ նույն ռազմական գործիչներին, ասել ենք՝ ժողովուրդ ջան, այս մարդիկ բան են պատրաստվում, զգոն եղեք։ Դուք այդտեղ պատասխանատվություն չեք կրում, հիմա եկել եք բան եք անում, իրավաբանի դերում փորձում եք պաշտպանել բանակը, ումից եք պաշտպանում, հասկանալի չի։ Պարոն Դանիելյանը ասում է, իշխանությունը դուք եք։ Այո, իշխանությունը մենք ենք, մենք ենք ստեղծել այս հնարավորությունը, և պարոն Պողոսյանը, և պարոն Նահապետյանը այս քաղաքական որոշման արդյունքում է, որ այստեղ իրենց հաղորդումներով են հանդես գալիս։ Ես շնորհակալ եմ իհարկե որակյալ հաղորդման ներկայացման համար պարոն Պողոսյանին։ Սա առաջին անգամն էր, որ մենք ազգային ժողովում նրան լսում էինք, եւ ես բարձր եմ գնահատում թե ընդհանրապես որպես երևույթ այս մեր այս քաղաքական քայլը եւ թե նաեւ պատրաստված զեկույցը, ես կարծում եմ այն բովանդակային էր եւ ի շարունակություն գլխավոր դատախազի զեկույցի շատ համակարգային եւ ամբողջական է դարձնում մեր իրավական համակարգի առաջընթացը։ Խաղաղ ցույցերից է խոսում պարոն Դանիելյանը, իրեն թվում է, թե որ այստեղ գոռալով խոսի, իր ասածները ճշմարտության են վերածվելու։ Մենք հիշում ենք, որ Երևան քաղաքի կենտրոնում մարդիկ հարձակվում էին հրոսակների նման, հարձակվում էին, մեքենաներ էին կոտրում։ Այդ մարդկանց խաղաղ ցուցարար են ասում, նրանց նկատմամբ քրեական գործերն էլ համարում են քաղաքական հալածանք։ Դա եք համարում խաղաղ ցույցեր, ժողովուրդ ջան, ասենք տես չի կարելի։ Հետո մի բան էլ էլի, ձեր ցույցերին մարդ չէր գալիս, դա էլ չենք մոռացել։ Ասում եք, բանը, մեքենաները տարել են հատուկ նշանակության, հատուկ պահպանվող գոտիներ։ Մարդիկ չէին գալիս ձեր ցույցերին, տենց երկար մեքենաներ էիք կանգնացնում ուղղահայաց ճանապարհների վրա, որ ցույց տաք իբր բողոքի ակցիա է։ Իրավապահներն էլ ինչ են արել, այդ մեքենաները վերցրել են անտեր, անտիրական շպրտած մեքենաներ, տարել են համապատասխան վայր, հասկանան այդ ինչ մեքենաներ են, որոնք իրենց եկել են ուղղահայաց կանգնել են, փակել են ճանապարհները։ Ինքնագլդորներով էիք փորձում ճանապարհներ փակել, կարող է մոռացել ենք։ Քաղաքացիներն էին գալիս ձեր հետ վիճաբանում, բացում ճանապարհները։ Կարծում իրավապահ համակարգը նորմալ է, որ նորմալ քաղաքական, նորմալ երթևեկություն է ապահովել, եւ իհարկե, բա այդպես պիտի լինի, երբ որ մարդիկ ճանապարհներ են փակում, քաղաքական ակցիաներ են փորձում անել առանց քաղաքացիների իհարկե աջակցության, իրանք էլ պետք է պատրաստ լինեն, որ հետևանքներն էլ կրեն։ Այսինքն, այստեղ ինչ զարմանալու բան կա։ Շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ հաղորդման համար եւ համոզված եմ, որ մեր քաղաքական մշակույթի մեջ այս նոր որակը, խոսակցության այս մթնոլորտը ազգային ժողովում իր հետևանքները կունենա եւ թույլ տվեք նաեւ հույս հայտնել, որ հետևողական կլինեք բոլոր այն ժողովրդին հետաքրքրող թե քաղաքական եւ թե նաեւ այդ թվում ապօրինի գույքի հետ վերադարձի, կոռուպցիայի դեմ պայքարի, անողոք պայքարի մեր քաղաքական ուղենիշները ձեր մասով համոզմունք հայտնել, որ կկատարեք եւ իհարկե մեր սպասելիքները շատ մեծ են նոր ստեղծված եւ այդ թվում նաեւ գործող ինստիտուցիոնալ համակարգերի աշխատանքի վերաբերյալ։ Շնորհակալություն եւ հաջողություն եմ մաղթում։ Վահագն Ալեքսանյանը բացակայում է դահլիճից, Էդուարդ